այդ թաղամասում ենք, Վաղարշ Վաղարշյանի անվան դպրոցի տարածքում ենք, բայց այս տարածքը ծառայելու է ամբողջ այս համայնքին, ու այս երեխաները գալու են դպրոցից հետո օգտվեն այս տարածքից եւ այս բարիքներից։ Տեղադրել ենք 3D ճաղավանդակները։ Հատակը ամբողջությամբ երկշերտ ռետինա, հետո EPDM-ա, որը չի գունազրկվում։ Ստեղ դե ունենք այս տրիբունաները, ունենք այս ամբողջ գունազարդված միջավայրը։ Տեսնում եք նաև ամբողջությամբ նոր լուսավորություն, ֆուտբոլի, բասկետբոլի նոր այս մոդելի շիթերը ու դարպասները։ Ամբողջ շենքի այս ֆասադային մասը գունազարդվել է, ներկել ենք տանիքը։ Շատ եմ հավանել դաշտը, շատ գեղեցիկ սարքված է ու որակով է։ Երևում է, որ տարիներ շարունակ մեզ կծառայի։ Առաջ շատ վատ էր, առաջ սենց գեղեցիկ դաշտ չկար, հարմարություններ, նստարաններն էր շատ գեժ։ Երբ տեսա վիդեոն, որ արդեն պետք է սարքվի, ինձ շատ դուր եկավ։ Հիմա լավ է, այդտեղ կարող ես մարզվել, վազքուղի անել, բասկետբոլ խաղալ, ֆուտբոլ։ Դաշտը միայն դպրոցինը չի, նաև բոլոր կիլիկիացիները, այսպես ասած, կարող են գալ և օգտվել։ Ես այնտեղ արդեն տեսել եմ շատ հարմար և գեղեցիկ մարզասարքեր են դրված։ Ես վստահ եմ, որ իմ տունն էլ մոտիկ է, ամեն օր գալու եմ և մարզվելու եմ ընկերներիս հետ։ Այս տեղը դառավ լավ տրամադրություն ունենալու, խաղալու, զբաղվելու տեղ, որ ոչ թե փողոցներին կխաղանք, այլ կգանք ստեղ ֆուտբոլ կխաղանք ու կզարգացնենք ֆուտբոլը։ Շատ հավես ժամանակ կարելի է անցկացնել ընկերների հետ, ու ամենակարևորը ուրախ ու հարմարավետ։ Մեր մեծ թաղամասի համար արդեն մեծ հանգիստի գոտին է։ Փորձում ենք հիմա կենտրոնում առանձնացնել այն հատվածները արդեն, որտեղ որ օրինակ մոտակայքում խաղահրապարակ չունենք, մոտավորապես 40-ին մոտ արդեն բակեր ենք բարեկարգել, թե հիմնանորոգել, թե ընթացիկ ինչ-որ աշխատանքներ ենք արել, ու այդ ինձ թվում է մեր այդ քաղաքականության գլխավոր մասն է, որ քաղաքում ավելացնենք այսենց մանր-մանր կամ մաս-մաս գունավոր կետեր, հետո ինչ-որ մի պահի իրանք բոլորը կկպնեն ու կունենանք գունավոր, բարեկարգված, գեղեցիկ ու լավ միջավայր։